հիշում էին փորձադրում, որ ես այ բետերը լանսում ենք ձեր ավտոյի վրով, նստել եմ ավտոն, ասում եմ անցեք, հիմա այ բետերը քշում են, որ ավտոյի հետևին խփեն, մի ուրալով էլ քշում են, որ ավտոյի այս բանի խփեն, մուտքը արդեն բացել են, որովհետև երկրորդ անգամ են ցանր տեխնիկա անել, եւ մեր ավտոն շատ թեթև էր, մենք էլ այնքան բազմարով մարդ չէինք, որպեսզի կարողանայինք դիմադրել, նպատակը ինքը ապաշրջապակումն է, բայց մենք միջանկյալ խնդիրներ ենք դնում, ոնց այդ ապաշրջապակման հասնել, մենք ուզում ենք հասնել հակարի կամուրջ, եւ հակարի կամուրջում բարձրացնել մեր ձայնը, դնել մեր պահանջները։